Նայ Հովակիմյան ջան, երեք գիշերը որ ջուրը շատ էին թողը։ Ջուրը շատ էին թողը, լուկի ցելել էր, այ հնա որ նկարում է։ Սա երկու հատ վթար էր։ Սառած։ Հիմի որ բնակիչներ չեն գալի գործից դուր։ Ջուրը քիչ են բացվում։ Վիոլա ջուրը կա, չէ։ Վիոլա ջուրը ասացի քուրաղիկն է։ Գալի սա արդեն հասնում է։ Բարի սախպեր։ Ստեղից էլ է, այնտեղից էլ է գալիս։ Դա սեփական սեկտորն է։ Բայց դիտա որ կա։ Հա, այդ է։ Էսի էսքա գիծա, էսքա գիծա։ Մի հատ ճիշտ է, կարմա։ Լավ, էսի Ռոսո ջան, էսի բացեք, բրծեք, հա։ Ունեցում ռեն մանկանի դեմը որ կա։ Ունե, հա։ Գիշերը ավազ եմ լցել, որ ճանապարհը չսառի։ Էեք Հովակիմյան ջան, արել է, ճիշտ է, իջեցրեց իր գոլմենի, որ շոշոք չեկա, էսը նա թադա փոզի դեսալ, որ էսը։ Չէ, հետ եկի գնդը, ես գնում եմ։ Բայց պետք է ջրով էլ մաքրի, չէ՞ մի։ Չէ, շատ շատ ջրով։ Մենակը տենց։ Էդի էդի գործ չեղա։ Էդի լվալու գավա։ Հա, լվա։ Բայց ավելով է, նայ, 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 ինչքան է լցված, ախպեր։ Ոչ, ոչ։ Էդի։ Տեր մեզ ինչքան է լցված։ Ոչ։ Ես սրիկա բորնություն է։ Ապեր որ մեր ջրովը քիչ չի լինի։ Որ մաքրելը։ Հա։ Ավտի շեմ կարա ես։ Քիչ հազիվ ապատնեի դի քոջովը։ Մոսո սեն ցածա։ Դիտահորային այ այ էսա հա լուկը։ Մեր դստը լուկը։